Օրերս երկիր մեդիայի եթերում անդրադարձանք Արցախի երիտասարդական մի շարք կազմակերպությունների Սերժ Սարգսյանին ուղղված բողոքին, Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի Հանրապետություններն առանձին պատկերող քարտեզներ հեռարձակելու մասին։ Այսօր բողոքին արձագանքել են Հայաստանի երիտասարդները, քարտեզագրության ինստիտուտից նրանք գնել են կադաստրի պետական կոմիտեի հաստատած Հայաստանի ու Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունների ամբողջական քարտեզը և էլեկտրոնային տարբերակի հետ փոխանցել զանգվածային լրատվամիջոցների ղեկավարներին։ Ընդունելությունը հիմնականում բարեհաճ է եղել, սակայն որոշ հեռուստաընկերություններում նրանց դիմավորել են սվիններով։ Աննա Բալյանի տեսանյութը։ Այս քարտեզը հաստատել է Հայաստանի կառավարությունը, հրատարակել քարտեզագրության կենտրոնը։ Վաճառքում կա, լրատվամիջոցներում ոչ։ Ավելի քան 20 հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ մտադիր են շտկել բաց թողումը։ Մենք պլանավորում ենք այսօր բոլոր ԶԼՄ-ներին, հեռուստակայաններին բաժանել քարտեզները, որոնք մենք վերցրել ենք Գեոդեզիա ինստիտուտից, որը ներկապային համարում է որպես օֆիցիալ քարտեզ, եւ ուրեմն տալու ենք իրենց նամակը։ Երկիր, Արարատ, Միտք, Հենք եւ այլ կազմակերպությունների ներկայացուցիչները խումբ-խումբ շարժվեցին դեպի էլեկտրոնային ու տպագիր լրատվամիջոցների շենքերը։ Նույն քարտեզը ինձ վրա է դա, սրանման, ու նաեւ նամակ է այն մասին, որ ճիշտ սահմաններով պատկերվի Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, մի քիչ ավելի շատ ուշադրություն դարձվի ազատագրված տարածքներում բնակվող մեր հայրենակիցների։ Արցախի սահմանադրությամբ ամրագրված տարածքներն անտեսելու, Հայաստանի պետական մարմինների դիրքորոշումը երիտասարդները չեն հասկանում։ Խորհրդային կայսրության կազմած ինքնավար մարզը չեն ճանաչում ոչ Հայաստանը, ոչ Արցախը։ Ադրբեջանն անգամ այն լուծարել է 1991 թվականին։ Ոչ մի օրենքով, ոչ մի երկիր չի ճանաչում լղիմը։ Իսկ այստեղ, եթե լղիմը, եթե չենք դրում ազատագրած տարածքները, ուրեմն լղիմն էլ հանենք, տարբերություն չկա։ Այնպիսի մի իրավիճակ է ստեղծել, որ այն մարդիկ, ովքեր ապրում են այսօր Քարվաճառում, Բերձորում, Դիզակում, ազատագրված տարածքներում, այդ մարդիկ փաստորեն ոնց որ գոյություն չունեն հայկական ԶԼՄ-ների համար, այդ մարդկանց խնդիրները, այդ մարդկանց առօրյան լրիվ անտեսվում է։ Գոլս Արմենիի թերթում ակցիայի կազմակերպիչներն անակնկալի հանդիպեցին։ Իրենց առաջարկած քարտեզը ոչ միայն խմբագրի պատին էր, այլև նվեր ստացան Տիգրանակերտի պատկերով օրացույցներ։ Ֆլորան Աշխարյանը կարծում է, որ հեռու չէ ժամանակը, երբ այդ քարտեզը կդառնա Հայաստանի պետականն ու պաշտոնականը։ Այդ հարցը իհարկե լուրջ հարց է, բայց ես չի ասի, որ դա պրինցիպալ հարց է, դա ուղղակի ժամանակի հարց է։ Ազատագրված տարածքներում ապրող մեր հայրենակիցների շահերի անտեսումը երիտասարդների կարծիքով սատարում է ադրբեջանական քարոշչամեքենային։ Հարևան երկրի ղեկավարությունն ու լրատվամիջոցներն անգամ հավակնում են Հայաստանի Հանրապետության տարածքին։ Դեյազ լրատվական գործակալության կայքում օրինակ Շահին Մուստաֆայևի ծննդավայրը նշված է արևմտյան Ադրբեջանի Նոեմբերյանի շրջան։ Մեր երկրում կատարվող իրողությունները նոր սերնդին անհանգստացնում են։ Աննա Բալյան, Ժիրայր Հաբեթյան, Երկիրն այսօր։